Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը, երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Վրաստանում խորհրդարանական ընտրություններ տեղի կունենան հոկտեմբերի 31-ին։ Օրերս Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին հայտարարել է, թե վերադառնում է։ Այս եւ այլ թեմաների շուրջ կզրուցենք Վրաստանի հարցերով փորձագետներ Հասմիկ Մելիքսեթյանի եւ Ջոնի Մելիքյանի հետ։ Բարև ձեզ։ Երկրի ներկայիս վարչապետ Գյորգի Գախարյան այս հայտարարության առնչությամբ հայտարարել է, գալիս է թողա, ոչինչ չի կարող խաթարել եւ ապակայունացնել վիճակը Վրաստանում, իրավիճակը եւ կասկածի կտակ դնել առաջիկա ընտրությունները։ Սակայն անդրադառնանք հայտարարությանը, որը բավականին պարտավորեցնող եւ շատերին հետաքրքրում է հետեւյալ հարցը, թե ինչպես է Սաակաշվիլին լինելով Ուկրաինայում պաշտոնյանց մասնակցելու եւ ակտիվ քաղաքականությամբ զբաղվելու Վրաստանում։ Խնդրեմ, պարոն Մելիքսեթյան։ Օրենքով, հա, սահմանափակ է եւ օրենքի խախտում է, քանի որ զրկվելու, երբ որ իրեն զրկեց նախկին նախագահան Վրաստանի քաղաքացիությունից, Սաակաշվիլին կորցրեց ոչ միայն հնարավորությունը ներքաղաքական գործընթացներին մասնակցելու, այլ նաեւ կուսակցության ղեկավար լինելուց, եւ չնայած այս հանգամանքի ակտիվ միջամտում է, այս հայտարարությունը, հա, շատ հետաքրքիր է, ունի իր որոշ հետևանքները, թե դրական, թե բացասական իրենց համար, եւ նաեւ ինչն էր հետաքրքիր այս ամենում, հայտարարություն անելուց հետո, հա, ինքը նաեւ պարզաբանեց, հավելեց մի քանի օր անց ինչ է անելու։ Հա, սկզբից ինտրիգ եղավ, որ միգուցե ինքը վերադառնալու է, բայց ինքը նախկինում, հա, 16 թվականի ընտրություններից առաջ եւս է փորձում էր վերադառնալ ծովով, այսի մոթով, տարբեր միջոցներ էր նշել, ու ինքը հենց իր հարցին պատասխանեց, հա, իր հայտարարությունից առաջացած հարցին, որ ինքը չի ցանկանում ապակայունացնել իրավիճակը եւ միայն խաղաղ ճանապարհով, հա, եւ ընտրություններից հետո, ինչը նշանակում է, եթե ընդդիմությունը հաղթի, կոալիցիոն կառավարություն լինի, իրեն համաներում, չնայած համաներումը նախագահան պիտի շնորի, նախագահան նորերի հետ պարզ է, որ չի աշխատելու, բայց ինչ-ինչ միջոցներ միգուցե իրենք կարողանան գտնեն եւ Սաակաշվիլին վերադարձնեն։ Շատ հետաքրքիր կլիներ, ասենք, եթե նույնիսկ ինքը, պատկերացրեք, որոշեր ու գար իրեն տանային բանդ, քանի որ ինքը արդեն դատապարտված է մի քանի գործով եւ մեկով դեռևս շարունակվում է, հա, դատական process-ը, այդ վաղ ինքը կարող էր իրոք որոշ, հա, ակտիվություն, հա, ցուցաբերել եւ հաղորդել ներքական զարգացումներին, բայց այսօրվա, հա, միտումներով շատ հետաքրքիր, ես խոսեցի, հա, դրական բացասականի մասին, մի կողմից ինքը ակտիվացնում է իր էլեկտորատը, Միացյալ ազգային շարժմանը սատարող, մյուս կողմից նաեւ միանում են չկողմնորոշված քաղաքացիները, ովքեր դժգոհ են իշխանությունների, բայց ստիպված, որ թույլ չտան Սաակաշվիլու վերադարձը, իրեն գնալու են ընտրությունների եւ քվեարկելու են իշխանության կամ այլ ուժին, թույլ չտալով, հա, որ Միացյալ ազգային շարժումը հաղթի, բայց քանի որ ընդդիմության հիմնական մասը աշխատում է այդ կուսակցության հետ, այնտեղ թե վրացական երազանքն է, հայրենասերների դաշինքն է եւ մի քանի այլ կուսակցություններ են, ում կարող են, հա, ձայն տան։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, այս երկու հայտարարությունների միջը, առաջինից առաջ եւ երկրորդից հետո սոցարցում է տեղի անցկացվել Վրաստանում, ես նկատի ունեմ բրիտանական Salvation ընկերության հարցումը, ըստ որի այս մեկ ամսվա ընթացքում Սաակաշվիլու հայտարարությունից առաջ եւ հետո թիվը սատարողների իշխող թիմին ավելացել է, չկողմնորոշվածներին ավելի է ցածրացել, Միացյալ ազգային շարժումի աջակցությունը 19-ից իջել է 16%, իսկ իշխողը բարձրացել է 55%. Տեղյակ լինելով, հա, ինչը ցույց է տալի, որ իր մի կողմից, հա, միգուցե չկողմնորոշվածների հաշվին, հա, ավելացավ իշխող թիմինը,
Բայց ինչն է հետաքրքիր, ներկա թիմի մեջ եւս կան անձինք, հա, ես որոշների հետ շփվելով հասկանում եմ, որ ինքը որպես սիմվոլ, հա, իրենց պետք է այդ կուսակցությանը, թեկուզ նույնիսկ նախկիններին, բայց պետք է Վրաստանից դուրս։ Եթե ինքը գալիս է Վրաստան, արդեն իրենց համար ոչ այդքան բարեդրացիական իրավիճակ է, հա, թե կուսակցության ներսում, թե ներքին քաղաքական այդ դաշտում։ Որքան է հավանական, որ կհաղթի ընդդիմությունը եւ Սաակաշվիլին կվերադառնա, որովհետեւ ինչպես գիտենք, վերջին 8 տարիների ընթացքում ներքաղաքական պայքարը Վրաստանում փաստացի ընթացել է մշտապես Սաակաշվիլի եւ ներկայիս ղեկավար իշխող կուսակցության վերացական երազան կուսակցության ղեկավար Իվանիշվիլի միջև։ Որքան է հավանական, որ այդ կողնորոշվածները կողնորոշվեն կամ կտրուկ ինչ իրադարձություններ տեղի կունենան թե արտաքին գործոններ, թե ներքին եւ Սաակաշվիլին կարողանա վերադառնալ օթով ջրով թե ցամաքով։ Իրականում այսպիսի մի բան կա, այս պահի դրությամբ 66 քաղաքական կուսակցություն արդեն դիմել է եւ ցուցակագրվել է, իրականում պայքարը ընդամենը մի քանի կուսակցության միջև է գնելու, այս բաժ, այսինքն մոտ 7 ամենաակտիվ 7-ից 10 նրանց միջև է լինելու։ Իսկ ինչ վերաբերում է Սաակաշվիլի հնարավոր վերադարձին ու իշխանության այդ պայքարին, նախ ես համաձայն եմ պարոն Մելիքյանի հետ, որովհետև այս հարցում նախ պիտի հասկանանք Սաակաշվիլի վերադարձը ինչ միջոցներով է հնարավոր, որովհետև Սաակաշվիլին այս պահին հանդիսանում է Ուկրաինայի քաղաքացի եւ չունի Վրաստանի քաղաքացություն, զրկվել է օրենսդրությամբ, Վրաստանի օրենսդրությամբ եւ պատգամավոր եւ արդեն վարչապետի թեկնածություն վարչապետ կարող է դառնալ Վրաստանի քաղաքացի, ով չունի նաեւ երկխաղաղակացության հարց։ Թե ոնց են պատկերացնում Սաակաշվիլի վերադարձը, մի փոքր անհասկանալի է այդ հաղթանակի դեպքում, ինչպես նշեցիք։ Հաղթանակ, նույնիսկ հաղթանակի դեպքում, այո, ես ուզում եի դա ասել, հաղթանակի դեպքում անպայման պիտի օրենսդրական փոփոխություններ լինեն։ Առաջին հերթին համաներումը չգիտեմ ոնց կլինի, կհասցնեն դրան թե չէ, բայց հնարավոր է արդեն, եթե իշխող կուսակցություն լինեն, ուղղակի այդ մեղադրանքները հանվեն Սաակաշվիլի վրայից։ Իսկ արդեն իշխող կուսակցության հետ Սաակաշվիլի կերպար օգտագործվում է, այո, որպես ձայն հավաքելու միջոց, բայց որքան փորձ ցույց է տալիս եւ վերջին շրջանում իրադրությունները եւ ցույց են տալիս, երևում է, որ նրանք այդքան էլ ճիշտ չեն օգտագործում Սաակաշվիլին, թեև մտածում են, որ պոտենցիալ ունի։ Իսկ մենք դիտարկում ենք արդյոք այս Սաակաշվիլի քաղաքական ակտիվությունը հենց իշխանությունների ձեռնտուության դիտանկյունից, որտեղ տեսեք, Վրաստանը գտնվում է մի կողմից թուրք-ադրբեջանական, մյուս կողմից ռուսական հավակնությունների արանքում, եւ այս պարագայում Վրաստանին անհրաժեշտ է բավականին ճկուն խաղ։ Արդյոք Վրաստանի այս ներկայիս քաղաքականությունը Սաակաշվիլի այս աշխուժությունը այս համատեքստում չի դիտարկում, որովհետեւ Թբիլիսիի համար թուրք-ադրբեջանական հավակնության զսպման համար անհրաժեշտ է ռուսականը, Ռուսաստանը իբրև գործոն, իսկ Ռուսաստանին զսպելու համար անհրաժեշտ է Սաակաշվիլին։ Հա, տեսեք, ես այս ամենը, հա, վելուծելով վերջին 15 տարին, հա, Սաակաշվիլուն, հասկացել եմ հետևյալը, որ այս մարդը ունի յուրահատուկ ֆսիխոտիպ եւ ինքը միշտ պիտի լինի ակտուալ։ Կապ չունի, հիմա ինքը Ուկրաինայում է, Ուկրաինայում ունի կուսակցություն, Ուկրաինայում որոշ, հա, ինչ որ քայլեր է ձեռնարկում, այդ բարեփոխումների կոմիտեում է, ինչ որ բաները փորձում անել, չի ստացվում, բայց զուգահեռ ինքը միշտ Վրաստանը չի մոռացել եւ այս 8 տարիների ընթացքում եւ ինքը այդ առաջի ուղերձում իր ֆիքսել էր, հա, որ միշտ եղել եմ, հասկացել եմ իմ սխալները եւ այլն եւ այլն, բայց այստեղ շատ կարեւոր է, որ ժամանակին, հա, 16 թվականի ընտրություններից հետո իր թիմը կիսվեց հենց իր գործոնի շնորհիվ, բացասական, հա, ազդեցություններ, ինքը մաքսիմալ միջամտեց ներքաղաքական գործընթացներին, չնայած իրանք չուներ, քաղաքացի չէր, Skype-ով տարբեր շրջանների բնակիչների հետ էր հանդիպում, երիտասարդների եւ այլն, բայց վերես նրան, որ ստեղծվեց, հա, հիմնական պարլամենտ անցած քաղաքական ակտիվ գործիչների 80%-ը առանձնացան եւ ստեղծեցին Եվրոպական Վրաստան կուսակցությունը։ Այսօր, հա, դժգոհ մասան իր թիմակիցների դուրսն է կուսակցությունից։ Բայց տեսեք, շատ հետաքրքիր էր վարչապետի գործոնը, հա,
ասենք այդ ընդդիմության մեջ քննարկումներ եղան եւ Գեորգի Վաշաձը, Միխայել Սակաշվիլի, երիտասարդ, հա, քաղաքական գործիչ, ով Սակաշվիլի թիմի մեջով է անցել, կայացել է որոշ բարեփոխումներ արել արտարադատության տան այդ գաղափարի ստեղծողն է ինքը եղել, իրականացնողն է եղել, ակտիվ, հա, վառ երևացող քաղաքական գործիչ է եւ հետաքրքիր կլիներ, հա, իր վրա, որ իրենք ուշադրություն դարձեն եւ ամբողջությամբ իրենք, հա, ամբողջ ընդդիմությունը իրեն առաջ քաշել, բայց այս պարագայում Սակաշվիլու էգոն թույլ չտվեց, իր թիմակիցները, քանի որ հասկանում են, հա, իրենց կուսակցության վարկանիշը նույնիսկ մի քանի տոկոսով միգուցե ավելի ցածր է, քան Սակաշվիլուն, դրա համար իրենք առանց Սակաշվիլի ոչ մի բան անել չեն կարող, միգուցե դեմ լինելով իր վերադարձին կամ իր մասնակցության ներքաղաքական գործընթացներին, դրա համար իշխող թիմը նաև եւս հասկանալով, հա, որ Սակաշվիլին փորձելու այդ ֆսիկատիպ ունեցող մարդ ինքը միշտ փորձել է միջամտի, ես դեպքեր գիտեմ, որ իրեն հենց նույն թիմակիցները այս տարվա սկզբից ասել են մի կես տարի, մի երևա, ընտրություններից առաջ կհայտնվես եւ կարոտած կլինեն, միգուցե ինչ որ օգուտ տաս, ինքը որոշ, հա, մի շաբաթվա ընթացքում այդ խոսակցությունից հետո սկսել է ակտիվ քաղաքական ինչ-որ գործունեություն, իր գրադարանի հիմքի վրա շտաբեր ստեղծել եւ այլն, եւ այլն, ինքը դրանով, հա, ցույց է տալի, որ նույնիսկ իր թիմակիցների հետ իր կոմունիկացիան այլ ձևով է, հա, կատարվում եւ ինքը ընդհանրապես փորձում է միշտ իր ուզածը առաջ քաշել եւ դրա համար իրենք վարկանիշային այդ կորուստներն են ունենում, հա, 19-16% չափ ռեալ իրենց ռեյտինգը, հա, միգուցե այդքան է, դժգոհ քաղաքացիների թիվը միջև 30% կարող էր հասնել, բայց իր գործոնի շնորհիվ, որ եւս արդեն, հա, մենք վերադարձանք այդ 5-11 թվականից ձևավորված դիխատոմիային, հա, Սակաշվիլի, Իվանիշվիլի, եւ արդեն այս պարագայում մենք տեսնում ենք, որ շատերը չներելով իշխող թիմին, իրենք նույնիսկ թույլ կտան, որ այս գործող, հա, իշխանությունները մնան, և շեշտը կդրվի, կտեսնեք, այսօր երեկոյան պիտի ներկայացվի առաջի 20-ակը վրացական երազանք կուսակցության և 80-90% առաջին համարը կլինի գործող վարչապետը, ում վարկանիշը կուսակցությունից բարձր է, ասենք եթե հարցումների ժամանակ, ասենք դե վերջի հարցումներում 50-55% է, հա, վրացական երազանքը իրանը միջև, ասենք այդ իրեն բարի դրացիական վերաբերմունք, հա, իր նկատմամբ միջև 65% բնակչության ունի, նույնիսկ դեմ եղածները, դրա համար շատ հետաքրքիր է, որ տեսեք, եթե նախկինում, հա, մենք հիշենք հայկական նախորդ ընտրությունները պարլամենտական, հանրապետական կուսակցությունը Կարեն շատ դեպքերում, հա, Կարեն Կարապետյանի շուրջ ստեղծված այդ PR-ի շնորհիվ կարողացավ, հա, ավելի շատ ձայներ վերկանել, եւ նույնը կարող ենք մենք այսօր տեսնենք Վրաստանում, առաջ քաշելով, հա, այդ ֆլագմոն որպես Գեորգի Գախարյանին, այն մարդուն, ով կարողացավ, հա, այս 6 ամիսների ընթացքում պահի վերահսկողության տակ կորոնավիրուսի, հա, տարածումը, հակաճգնաժամային ծրագրեր իրականացնի, բավականին ակտիվ, հա, իրենք բնակչությանը, բիզնեսին, գյուղացիներին աջակցում են ֆինանսապես, որ այս ծանր տնտեսական իրավիճակում իրենք փորձեն գոյատևեն, եւ երբ որ տնտեսությունը ակտիվորեն, հա, սկսի արդեն աշխատի, որ նոր արդեն ոնց որ շատ կորուստ չունենան, հա, -5% է, հա, հնայի անկումը, բայց ավելի շատ չլինի, քանի որ համաշխարհային նով իրենք ոչ շատ կամ վատ, հա, դիրքերում են հիմա գտնվում։ Վրաստանի Միացյալ Նահանգների դեսպանը հայտարել է, որ առաջիկա ընտրություններում պետք է զգուշանալ Ռուսաստանի միջամտությունից, որ Ռուսաստանը ունի փայլուն մշակած սխեմա եւ որ այն արտահայտում է ապատեղեկատվության եւ այլ ջանքերի ուղղությամբ, եւ այդ գործողությունները հետեւողական բնույթ են կրում, նշել է դեսպանը։ Ինչ հիմքեր ունի նման մտավախությունների համար այս դեսպանի արտահայտությունը։ Այս պարագայում պիտի դիտարկենք ոչ միայն հենց Վրաստանի հարցը, այլ պիտի մի քիչ ավելի լայն դիտարկենք, այո, ոչ միայն տարածաշրջան, այլ գլոբալ, Ռուսաստան եւ Ամերիկա հարցը եւ կարելի ասել հակամարտությունը բոլոր պարագաներում, այլ երկրներում ընտրությունների եւ խորհրդարանական կլինի նախագահական ընտրությունների ժամանակ, Ամերիկան միշտ զգուշանում է եւ զգուշացնում է, որ կարող է Ռուսաստանը որևէ կերպ ներգրավել եւ որևէ ինչ-որ քայլեր անել։
Այս պարագայում Վրաստանը բացառություն չէ, որովհետև երկուսի համար էլ կարևոր երկիր, շահերի բախման երկիր, ու կարծում եմ Ամերիկայի այս հայտարարությունը ուղղակի իրենց քաղաքականության շարունակությունն է, մեծ քաղաքականությունը ուղղակի պրոյեկտել է նաև Վրաստանի վրա։ Հիմքերը միշտ եւ խորհրդանական ընտրությունների ժամանակ, եւ եթե հիշենք 2018-ին նախագահական ընտրությունները, կհիշենք, որ Ռուսաստանի ֆակտորը միշտ շեշտվում է, Ռուսաստանի գործոնակար, արդյոք պրոռուսական է, Ռուսաստանը խառնվել է, Ռուսաստանը ինչ շահեր ունի, այս պարագայում մենք նորից դրան ականատես կլինենք։ Իդեպ նախընտրական Վրաստանում ամենաշատ քննարկվող թեմաներից մեկը նաև հենց իլյուստրացիայի անհրաժեշտությունը, Լեո Շարժման առաջնորդներից խոսել են այն մասին, որ Վրաստանին օդ ու ջրի պես անհրաժեշտ է ունենալ իլյուստրացիայի մասին օրենք, որը վերջնականապես կկտրի Վրաստանը այդ խորհրդային սովետական ժառանգությունից, կադրերից և գործակալներից։ Իդեպ այս շարժումը, ինչպես գիտենք, հիմնադրել է Մամու Կախազարաձեն, ամենախոշոր բիզնեսմեններից մեկը Վրաստանի, ինչ գործոնք ունենա այս շարժումը նախընտրական Վրաստանում ըստ ձեզ։ Տեսեք, Խազարաձեն ինքը իր թույլ տեղերը ունի, կետերը ունի, Խազարաձեն այն անձներ, ով Սակաշվիլու օրոք բավականին, հա, իր հիմնական, հա, ունեցվածքը ուտակել է հենց այդ տարիներին, համամասնակցելով, նաև աշխատելով այդ իշխանությունների հետ, բավականին շատ բիզնեսներին վատություն անելով, այդ իլյուստրացիայի գաղափարը միգուցե իրենք ինչ-որ, հա, խնդիրներ են ուզում լուծած լինեն, բայց այստեղ խնդիրը ինչու՞ն է կայանում, սովետական արխիվը 90-ականներին, երբ որ դեռևս 91-ի, հա, անկախությունը չէր հռչակվել, այն ժամանակվա սովետական ու վրացական ԿԳԲ-ի ղեկավարության միջոցով բարեբախտաբար ԿԳԲ-ի համար Մոսկվայում գտնվող այն ժամանակվա այդ արխիվները դուրս են վերվել։ 90-ականներին որոշ չափով վրացական կողմին թույլ էր տրվել որոշ գործերին վերադառնալու, բայց հնարավոր չի, հա, լուստրացիան ինչ է, եթե արխիվները հետևում նայում են այս քաղաքական գործիչը ժամանակին ինչ-որ մեկի հետ համագործակցել է, հա, հատուկ ծառայություններից, ու այդ մարդկանց զրկեն ընդհանրապես, հա, քաղաքական պրոցեսներին ներկայացված լինելուց եւ այլն, բայց ինձ թվում է, հա, այդտեսեք, ամեն մեկը ամեն մի կուսակցությունը իր նշանը փորձում վերցնի եւ իրենք այդ հակա ռուսական նիշան փորձում են այս ուղղությամբ վերցնել։ Նաև Անակլիա նավանգիստի պրոյեկտն են առաջ քաշում, որ իմ կարծիքով, հա, մեղադրանքը իրենցից հանելով եւ ռուսների վրա կախելով, քանի որ հենց կոնսորցիումը, որի հիմնական շարժիչ ուժն էր Խազարաձեի, հա, կողմից, Խազարաձեի բանկը, հա, ՏԲՍ-ին, իրենք չկարողացան հայթայթային այդ գումարները եւ բավականին երկար տարիներ էկոնոմիկայի նախարարությունը աչքերը փակում էր, ասում էր, լավ, մի քանի որոշ ժամանակ եւս կտրամադրենք ձեզ, դուք գումարները բերեք, առուցեք եւ այլն, չստացվեց։ Վերջում, երբ որ ինքը նույնիսկ արդեն ակնարկեց քաղաքական իր պրոցեսներին մասնակցել, ու այդ հարցը տտես էկոնոմիկայի նախարարությունը ընդհանրապես պրոյեկտը փակեց, ասած, որ միգուցե սպասենք բարիդրացիական, հա, որոշ իրավիճակ ստեղծմանը եւ լավ օրերին, երբ որ, հա, հնարավորություն կլինի, եւ նույն զուգահեռ, հա, ամերիկյան ընկերություն Փութինը վանգստում ավելի է լայնացնելու մի քանի տերմինալ, ինչը կտա հնարավորություն ավելի մեծ տոնաժով նավերի ընդունումը, ինչը միգուցե, հա, շատերը հանդիմությունից կապում են Անակլիայի հետ, ասում են, տեսեք, Անակլիան փակեցին, բայց Փութիում իրենք տվեցին այդ հնարավորությունը, բայց ամերիկական ընկերություն է կառուցում եւ ռուսները այդտեղ միգուցե, հա, ավելորդ է ռուսների գործոնի մասին խոսել։ Դրա համար տեսեք, վերադառնալով նախկին հարցին, հա, գործոնը Ռուսաստանի, Ռուսաստանը մասնակցի թե չմասնակցի, միշտ էլ եղել է, ասենք Սալոմե Զուրաբիշվիլի, Գրիգոր Վաշաձե, հա, առաջի փուլից առաջ, հա, ընտրությունների նախական 18 թվականին մենք նույնիսկ խոսել ենք, հա, այդ հարցերի շուրջ մի քանի տարի առաջ, մեղադրում էին Սալոմե Զուրաբիշվիլին ռուսների հետ կապված լինելու մեջ, ասենք այն անձի, ով ում պապերը դեռևս 20-ականներին տեղափոխվել են Ֆրանսիա, ինքը շատ փայլուն դիվանագիտական
կարիերա է ունեցել Ֆրանսիայում, ԳՆ-ում եւ հետո դարձել է Վրաստանի արտգործնախարար եւ այլն եւ այլն, ով սովետական միության հետ կապ չի ունեցել եւ անկախ Վրաստանը վերադարձել եւ մեղադրում էին այն անձին, ովքեր սատարում էին նախկին սովետական, հա, դիվանագետ Գրիգոր Վաշաձեին, ով ժամանակին հիանում էր ռուսական մշակույթով, ում կինը բալետի վառ ներկայացուցիչ էր, ռուսական բալետի եւ այլն եւ այլն, եւ արդեն երկրորդ փուլից առաջ իշխող թիմը, հա, իր իսրայելցի փախ տեխնոլոգիաների շնորհիվ սկսեցին այդ հարցը առաջ քաշել եւ այդ համատեղ իրար մեղադրելով, ու հասան նրան, ինչին հասան, հա, իշխող թիմը կարողացավ 1 միլիոնից ավել ձայն ապահովի եւ նույն իմ կարծիքով այսօր պիտի տեղի ունենա եւ ինչի, հա, ամերիկական կողմը այդ հարցը Ռուսաստանի բարձրացրեց, կապված էր այս ամենը մեկ փոքր կուսակցության հետ։ Գործոն այդ կուսակցության նրա մեջ չէ, որ իրենք Մոսկվա են գնում, իրենք ասում են ռուսների հետ մենք պիտի բանակցենք, Աբխազիա են գնում, սրբապատկեր են տեղափոխում այնտեղ, նվեր տալի, բայց հետո աբխազները վերադարձնում են, հա, բայց այս ամենի շնորհիվ, հա, իրենք որոշ ձայներ են հավաքում, բայց այստեղ ինչն է կարևոր, նույնիսկ եթե վատ, հա, սցենարով շարժվեն այս գործընթացները վերջի երկու ամսվա, այս կուսակցությունը, պոտենցիալ այն կուսակցությունը, ում հետ միասին ապագա պարլամենտում, նույնիսկ վատ սցենարի դեպքում, եթե գիտեք այս վերջի բարեփոխումներով 40%-ից ծածր, եթե ստանա իշխող թիմը, որևէ կուսակցություն, հա, բայց ստանալով մաքսիմալ մաժորիտար ձայները, իրենք իրանք չունեն, հա, ստեղծելու մի կուսակցությունով կառավարություն։ Դրա համար սրանց թիրախավորել են, այստեղ արդեն Ռուսաստանի գործոնը պիտի լինի եւ այլն եւ այլն։ Դրա համար այս ամենը օգտագործվելու է եւ մենք ավելի շատ, հա, թե ինֆորմացիա տարածում կտարածվի, սկանդալային որոշ բաների կարող ենք նաև ականատես լինենք, դեռևս ամեն ինչ արջևում է։ Անդրադառնանք հայ-վրացական հարաբերություններին, ինչպես է գնահատում ներկայիս փուլը եւ որքանով կարող են դրանք ավելի խորացված լինեն։ Վերջին տարիներին հայ-վրացական հարաբերությունները բավական բարձր մակարդակի են ու երկկողմ շեշտվում է այդ բարձր մակարդակի լինելը ու կարևոր հանգամանք էր վերջի շրջանում, եթե սխալ չեմ հիշում, վարչապետների հանդիպման ժամանակ խոսք գնաց հարաբերությունները ռազմավարական մակարդակի բերելու մասին, հիմա մենք անընդհատ շեշտում ենք, որ մենք բարիդրացիական հարաբերություններ ունենք դարավոր պատմություն, համընդհանուր ինչ-որ իրար հետ կողքի ապրել ենք, բայց մեր հարաբերությունները, ի տարբերություն մեր հարևան և տարածաշրջանում այլ երկրների հետ, Վրաստանի հետ, ռազմավարական չեն։ Ու կարծում եմ, եթե երկու կողմն էլ կարողանան քայլերով, տարբեր խմբերով և միջպետական, միջկառավարական ոլորտներում աշխատենք, կարողանան ինչու՞ չէ ինչ-որ մի օր հարաբերությունները բերել ռազմավարական մակարդակի։ Այս պարագայում, այս պահին հարաբերությունները բավական լավ են ու նույնիսկ այս համավարակի օրերին երկու երկրների համատեղ աշխատանքը ցույց տվեց, որ կարող են ինչ-որ հարցերում փոխմբռման ճանապարհներ գտնել, քաղաքացիների տեղափոխել, ինչ-որ պայերի պետք եղավ արտասահմանից հայուսանողների և դպրոցականների բերել, Վրաստանը այդ հարցում աջակցեց Հայաստանին, Հայաստանը ինչ-որ հարցերում Վրաստանին է աջակցում։ Կարծում եմ, սա ուղղակի ցուցիչ է և ցույց է տալիս, թե հարաբերությունները ինչպես են զարգանում։ Իհարկե, խնդիրներ միշտ կարող են լինել ու կան, ուղղակի դրանք ժամանակի ընթացքում պիտի ճիշտ կողմից և ճիշտ անկյունից դրանք շտկել։ Հայաստանը արդեն երկրորդ անգամ չի մասնակցում ՄԱԿ-ում Աբխազիայի և Հարավային Օսիայի փախստականների ճակատագրին վերաբերող բանաձևի քվեարկությանը, նախկինում, եթե հիշում ենք, ՀՀԿ-ն մշտապես կողմ էր քվեարկում, իշխանությունը այն ժամանակ էր փորձում էր Ռուսաստանին հաջանալ, որքանով սա կնպաստի հարաբերություններին հայ-վրացական այսօր և ինչ է փոխվել ըստ ձեզ։ Տեսեք, նախկինում նաև որոշ տրամաբանություն եղել է, հա, երբ որ ժամանակին ՎՈՄ երկրների կողմից էր այս հարցը, այդ բանաձևը բարձացվում, այնտեղ նաև բանաձևում, հա, նաև ձևակերպում ներկային սառացված կոնֆլիկտների մասով, այստեղ նաև ակնարկվում էր Արցախը։ Վերջի տարիներին իրենք այդ մոդելը փոխել են և 3 տարի առաջ, չէ՞, մինչև 18 թիվը վրացական կողմներ բարձրացնում և որոշ երկրներ հաջակցում էին, այս տարին երկրորդ տարին էր, երբ որ իրենք նոր ինստիտուտ, նոր ձև էին մշակել, երբ որ համահեղինակ պետություններ էին նաև ավելանում, և այս տարի 54 երկիր համահեղինակությամբ այդ բանաձևը առաջ քաշեցին,
շատ կարևոր էր վերջի երկու տարվա դինամիկայի մեջ այս հարցին անդրադառնալը, քանի որ մեր մասով ասեմ, հա, ինչով էր մեզ կարևոր մեր համար, մենք վերացական կողմին մեսիջ ենք ուղարկում, որ մենք դեմ չենք, մենք սպասում ենք, հա, ձեզանից նույնպիսի համագործակցություն միջազգային հարթակներում։ Շատերը, հա, խոսում են պատասխան եղավ թե չեղավ, մեր մամուլում շատ կա, հա, այնպես քննարկումներ, որոշ մամուլի ներկայացուցիչներ, հա, որոնք կողմնապահեն, ասենք, փորձում են իրենց գաղափարը առաջ քաշեն, ես բոլորին պատասխանում եմ, որ Տավուշյան դեպքերի արձագանքը եւս պետք է կապենք նաեւ այս վստահության մտնոլորտի ձևավորման գործընթացի հետ։ Իրենք իրենց շահերից ելնելով, հա, այն հայտարարությունները արեցին, որոնք արվեցին, շատ նեյտրալ, պոզիտիվ, հա, մտնոլորտ, խաղաղություն, բանակցություններ եւ այլն եւ այլն։ Դրա համար մյուս կողմից մենք թեթևացրեցինք մեր դիրքերը վրացական մեդիադաշտում։ Ադրբեջանական մամուլը, վրացական որոշ մամուլի ներկայացուցիչներ կամ փորձագետներ, ովքեր նրանց հետ կապված են, այս հանգամանքը միշտ մեր դեմ են օգտագործել, որ եւ շատ կարեւոր է, հա, ֆիքսել, որ Աբխազիայի փախստականների երկրորդ սերունդը այսօր թե քաղաքական կուսակցություններում նամանավանդ Սակաշվիլու թիմում, թե որոշ չափով իշխող տարբեր կուսակցություններում, նախարարություններում բավականին լուրջ դիրքեր ունեն, եւ այդ անձինք, հա, այս ամենը միշտ ցավում են ընկալում։ Չես կարող այսպիսի, հա, այդ մարդկանց հետ փոխշահավետ լիարժեք համագործակցես, եթե այսպիսի քայլեր կան, որոնք այսպես են, հա, ադրբեջանական մամուլի կողմից տրամադրվում վրասական բնակչությանը, եւ այս քվեարկության ընդհանրապես չմասնակցելը, ինչը շատ տրամաբանական էր, ոսկի միջին էր, ոչ Ռուսաստանն ենք նեղացնում, ոչ վրացական կողմին։ Հա, մենք վրացական, Վրաստանի բարեկամ երկրների ցուցակում չենք, հա, իրենք ասում են, մենք շնորհակալ ենք բարեկամ երկրներին, ովքեր աջակցել են, այդ ցուցակի մեջ չենք, բայց այն մեսիջները, որոնք ստեյից գնում են, ինչքանով ես տեղակ եմ, շատ դրականորեն ընկալվում են այնտեղ, եւ ժամանակի ընթացքում միգուցե երբ որ իրենք պատրաստ կլինեն, հա, մենք խոսեցինք այդ ռազմավարական խորության մասին, եւ որ այս գաղափարը մեր վարչապետ առաջ քաշեց, ինք հասկով պատասխան դերևս չենք ստացել, կամ ավելի կոնկրետ բաց, հա, հանրային պատասխան չկա, միգուցե որոշ կոլոկուլարներում քննարկումներ եղել են, դրա համար մենք մեր ռազմավարության փոփոխության մեջ, հա, գրեթե բան չենք փոխել Վրաստանի նկատմամբ, հա, մեր մոտեցումների հետ կապված, բայց քաղաքականությունը լինելու է միտված դեպի ռազմավարական հարաբերությունների, շատ կարևոր է, հա, քայլեր անել այդ ուղությամբ, քանզ թե, հա, հայտարարել, որ այսպիսի հարաբերություններ կան, բայց հիմքում ոչ մի բան չլինի, եւ դրա համար շատ կարևոր է, որ մենք օրակարգ դարմացնենք միջպետական եւ այդ օրակարգով շարժվենք առաջ։ Շնորհակալություն քննարկման համար։ Հիշեցնեմ, որ հայ-վրացական հարաբերությունների եւ Վրաստանում կայանալիք առաջիկա խորհրդարանական ընտրությունների թեմայի շուրջ զրուցեցինք Վրաստանի հարցերով փորձագետներ Հասմիկ Մելիքսեթյանի եւ Ջոնի Մելիքյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։